Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, առաջի հերթին ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել կառավարությանը վստահության եւ իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Այժմ ցանկանում եմ հակիրճ անդրադառնալ իմ պաշտոնավարման ժամանակահատվածում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի իրականացրած գործունեությանը։ Նախ եւ առաջ ներկայացնեմ հարուցված վարչական վարույթների եւ ուսումնասիրությունների ապրանքային շուկաների մասով իրականացված աշխատանքները։ Այս ընթացքում հարուցվել են հակամրցակցային համաձայնությունների եւ գերիշխող դիրքի չարաշահման 1 տասնյակից ավել վարչական վարույթներ, որոնցից մի քանիսը արդեն արձանագրվել են չարաշահման դրսևորման դեպքերով։ Վարույթների գերիշխող մասը գտնվում է ընթացիկ վարույթում։ Հատկանշական է, որ հանձնաժողովի ուշադրության կենտրոնում են նաև պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների համակենտրոնացման գործողությունները։ Նշվածի հետ կապված վերջերս հանձնաժողովի որոշմամբ օրենքի խախտման համար պատասխանատվության միջոց է կիրառվել նախարարության եւ համայնքի ղեկավարի նկատմամբ։ Գնումների հետ կապված ցանկանում նշել, որ գնման ընթացակարգերում առավել հաճախ են հանդիպում պայմանավորվածություններ։ Թերևս ամենաակնառու եւ հաճախ հանդիպող խնդիրները տեխնիկական բնութագրերում ուղղորդող հղումներ պարունակող կոնկրետ ապրանքը բնութագրող հատկանիշների առկայությունն է, ինչի հետևանքով սահմանափակվում է մրցակցությունը, քանի որ տեխնիկական բնութագրի պահանջների փաստի բավարար են խիստ սահմանափակ թվով սուբյեկտների առաջարկված ապրանքների, ծառայությունների, ինչի արդյունքում շուկայի սահմանակիցների համար ստեղծում են շուկայում հավասար պայմանների գործունեության ծավալելու արհեստական խոչընդոտում։ Ցանկանում եմ նշել, հանձնաժողովը իրականացնում է պետական մարմիններում գնումների գործընթացի ուսումնասիրություն։ Հարուցվել է համակենտրոնացումների վերաբերյալ թվով 27 վարչական վարույթներ։ Համակենտրոնացումների հայտարարման հետ կապված ցանկանում եմ շեշտել, որ չհայտարարված համակենտրոնացումները մեծ մասամբ օրենսդրական կարգավորումների վերաբերյալ տնտեսվարողների իրազեկման պակասի հետևանք են։ Այդ իսկ պատճառով տնտեսվարող սուբյեկտների իրազեկման գործընթաց է սկսվել։ Հարուցվել է անբարեխիղճ մրցակցության գործողությունների վերաբերյալ թվով 67 վարչական վարույթ։ Հանձնաժողովը որդեգրել է չվնասելու սկզբունքը, նախապատվություն տալով առավելապես կանխարգելիչ մեթոդներ կիրառելուն։ Պետական օժանդակությունների հետ կապված հարկ եմ համարում ընդգծել, որ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ՀՀ-ՏՄՊՊՀ վերապահվել է պետական օժանդակության միասնական գրանցամատյան վարման գործառույթը եւ սահմանվել են պետական օժանդակության տրամադրվող մարմինների կողմից պետական օժանդակության վերաբերյալ հանձնաժողովին տեղեկատվություն ներկայացնելու ժամկետները եւ կարգը, այդ թվում ներկայացող տեղեկատվության ձևն ու բովանդակությունը։ Կառավարության համապատասխան որոշման ընդունումից հետո պետական օժանդակություն տրամադրող մարմիններին արդեն սկսել են համապատասխան տեղեկատվություն ներկայացնել հանձնաժողովին, ինչի հիման վրա ձևավորվել են տեղեկատվական բազա եւ գաղտնիք չպարունակող տեղեկատվությունը կհրապարակվի։ Ապրանքային շուկաների ուսումնասիրության մասով ցանկանում եմ նշել, որ 2019 թվականին իրականացվել է ուսումնասիրություն սեղմված գազի, կարագի, շաքարավազի, բենզինի եւ դիզելային վառելիքի, կոնյակի, գազասպասարկման ոլորտների ապրանքային շուկաներում։ Նշված ապրանքային շուկաների ուսումնասիրությունը ուղղված են ոչ միայն տնտեսական մրցակցության չարաշահումների բացահայտմանը, այլև նպատակ ունեն հասարակությանը, լրատվամիջոցներին, տնտեսվարող սուբյեկտներին, տվյալ շուկայում գործունեություն ծավալել ցանկացող անձանց ամբողջական եւ համապարփակ տեղեկատվություն ներկայացնել այդ ապրանքային շուկաներում տիրող փաստացի վիճակի, իրավական կարգավորումների, առկա խնդիրների եւ այլ փաստերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետությունում արդյունավետ մրցակցության միջավայրի ձևավորման եւ տնտեսական մրցակցության պաշտպանության օրենսդրության դրույթների պահպանման նկատմամբ հսկողություն սահմանելու նպատակով 2020 թվականին հանձնաժողովը սկսել է ուսումնասիրություններ իրականացնել հեռուստատեսության եւ թվային հարտակի միջավայրի գովազդի տարածման,
հանքարդյունաբերության, ցորենի եւ ալուրի, ձվի, դեղի շրջանառության ոլորտներում։ Հանձնաժողովը մշակել է տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, որի շրջանակներում տարբերակվել են հանձնաժողովի կողմից իրականացվող վարույթները, սահմանելով դրանց բնորոշ առանձնահատկությունները։ Միասնական կարգավորումներ են նախատեսվել հանձնաժողովի կողմից տրամադրվող եզրակացությունների տրամադրման համար։ Սահմանվել է հանձնաժողովի կողմից պատասխանատվության միջոցների ընտրված հստակ չափանիշներ սահմանելու հնարավորություն։ Նախատեսվել է օպերատիվ հետախուզական գործունեության իրականացվող մարմնի հետ համագործակցության մեխանիզմ։ Նախատեսվել է ամբարախիղճ մրցակցության գործողության նոր դրսևորման եւ այլն։ Հանձնաժողովը ակտիվ գործունեություն է իրականացնում նաև արտակարգ դրության ժամանակահատվածում կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված։ Մասնավորապես հանձնաժողովը մարտի 1-ից ստեղծել է աշխատանքային խումբ, որի մի շարք ապրանքային գների եւ պաշարների մոնիտորինգ է իրականացվում։ Խոշորացուցի ներքոեն դեղերի, ախտահանիչ միջոցների, սնունդ արտադրողներն ու ներմուծողները, խոշոր առևտրային ցանցերը, մարզերում գործող խոշոր տնտեսվարողները։ Հանձնաժողովը շատ կարճ ժամանակահատվածում ապահովել է ՏՄՊՊ աշխատակիցների կողմից հեռահար աշխատանքի իրականացումը։ Հաջորդիվ հանձնաժողովը կորոնավիրուսային վարակի տարածման պայմաններում տնտեսվարող սուբյեկտների կողմից տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքի հնարավոր խախտումների կանխարգելման նպատակով սննդամթերքի եւ առաջին անհրաժեշտության ապրանքների իրացմամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտներին տվել են զգուշացում, որպիսի վերջիններս ձեռնպահ մնան իրենց գործունեության ընթացքում այնպիսի գործողություններից եւ վարքագծից, որոնք կարող են խախտել տնտեսական մրցակցության պաշտպանության օրենսդրության դրույթը եւ ընդգծել է, որ արտակարգ դրության պայմաններում տնտեսվարող սուբյեկտների կողմից իրավախախտում կատարելու փաստը հանձնաժողովի կողմից կգնահատվի որպես համապատասխան ծանրացուցիչ հանգամանք։ Վարակի տարածման առաջին օրերից սկսած հանձնաժողովը իրականացրել է գնային տատանումներով եւ դրանց նկատմամբ սպառողների պահանջարկով պայմանավորված մեկանգամվա օգտագործման պաշտպանիչ դիմակների, լատեքսից եւ նետրիլից պաշտպանիչ եւ բժշկական ձեռնոցների, նարինջի, մանդարինի, կիվիի, կիտրոնի եւ կոճապղպեղի շրջանառության ոլորտների ուսումնասիրություն։ Ուսումնասիրությունների արդյունքում հարուցվել են մի շարք տնտեսվարող սուբյեկտների կողմից գերիշխող դիրքի հնարավոր չարաշահումներ եւ կամ հնարավոր հակամրցակցային համաձայնությունների վերաբերյալ վարչական վարույթներ։ Հանձնաժողովի կանոնադրության մեջ փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել, ըստ որի վարչական վարույթների մասնակիցների համար հնարավորություն է ստեղծվել ցանկության դեպքում հանձնաժողովի նիստերին մասնակցել նաև ձայնային հեռահաղորդակցության միջոցով։ Այս ընթացքում ապահովել է նաև սերտ համագործակցություն ինչպես Հայաստանի Հանրապետության տարբեր կառույցների, նաև միջազգային կառույցների հետ։ Հանձնաժողովի կողմից ձեռնարկվել են մի շարք միջոցառումներ հանձնաժողովի նկատմամբ հանրության վստահության բարձրացման նպատակով։ Այս գործընթացում մենք կարողացել ենք գրանցել որոշակի հաջողություններ։ Թերևս դրա մասին է խոսում այն հանգամանքը, որ 2019 թվականին նախորդ տարվա համեմատությամբ էականորեն աճել է քաղաքացիների եւ տնտեսվարողների դիմում բողոքների հիման վրա հարուցված վարույթները, ինչը խոսում է հանձնաժողովի նկատմամբ վստահության բարձրացման մասին։ Այս համատեքստում առավել քան կարևոր է հանձնաժողովի բաց, թափանցիկ, հաշվետու եւ հրապարակային գործելավոճի ապահովումը, որի ուղղությամբ մինչ օրս իրականացվել են մի շարք աշխատանքներ, մասնավորապես հանձնաժողովի գործունեության եւ գործառույթների վերաբերյալ հանրությանը իրազեկելու նպատակով պատրաստվել է կարճ տեսաֆիլմ, պատրաստվել է տեղեկատվական թերթիկներ տնտեսական մրցակցության պաշտպանության մասին, ապահովել է սերտ համագործակցություն մամուլի հետ։
Փորձեմ հակիրճ ներկայացնեմ իրականացվելի գործողությունների վերաբերյալ։ Հանձնաժողովի աշխատանքային գործընթացների արդյունավետության բարձրացնելու, օպերատիվությունը ու թափանցիկությունը ապահովելու, ինչպես նաև դրանց առավել հանրային եւ դյուրամատչելի դարձնելու նպատակով Համաշխարհային բանկի Հայաստան պետական հատվածի արդիականացման 3-րդ ծրագրի ֆինանսական շրջանակում հանձնաժողովի համար մշակվել է էլեկտրոնային համակարգ։ Համակարգը, որի միջոցով թվայնացվելու են հանձնաժողովի բիզնես գործընթացները, հնարավորություն է տալու վարելու տվյալների շտեմարան եւ պետական մարմինների բազաներից տեղեկատվությունին ներբեռնելու եւ վերլուծելու ավտոմատ կարգով։ Մուտքագրվելու է որոշ ապրանքատեսակների գների վերաբերյալ տեղեկատվություն, հաշվելու դրանց դինամիկան եւ կատարելու դրանց այլ գործողություններ։ Արդյունքում կկրճատվի վարչահարությունը, ժամկետը եւ ռեսուրսները, կօգտագործվել ավելի ռացիոնալ։ Հանձնաժողովի առջեւ ծառայցած լրջագույն խնդիրներից է թվային աշխարհում մրցունակության հարցը։ Նմանատիպ գործերով հատկապես դժվար է լինում կանխորոշել ապրանքային շուկան։ Այդ խնդիրը լուծելու համար հանձնաժողովը դիմել է եվրոպական գործընկերներին աջակցություն ստանալու համար։ Եզրափակելով խոսքս ցանկանում եմ նշել, որ հանձնաժողովը թեև աշխատանքային գերծանրաբեռնվածությանը կապված համավարակի տարածման պայմանավորված լրացուցիչ վարույթներ ու ուսումնասիրությունների իրականացմամբ շարունակելու է բնականon կերպով իրականացնել օրենքով իր վրա դրված գործառույթների իրականացումը, հետևելով մրցակցության իրավիճակի բնականon պահպանմանը, արձագանքում է քաղաքացիների, տնտեսվարող սուբյեկտների, լրատվական միջոցների, բարձրացված տնտեսական մրցակցության պաշտպանվածության վերաբերյալ բոլոր խնդիրներին։ Շնորհակալություն։